Սիրելի բարեկամներ, վերջերս Նյու Ջերսիի Սուրթով մաս եկեղեցում տեղի ունեցավ հանդիպում պրոֆեսոր Վահագն Դադրյանի հետ։ Մեր ժամանակի ամենափայլուն պատմաբաններից մեկի, որն իր ամբողջ կյանքը նվիրել է հայոց ցեղասպանության ուսումնասիրությանը։ Օգտվելով առիթից, ես հարցազրույց ունեցա պրոֆեսորի հետ, որն այժմ սիրով ուզում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը։ Նյու Ջերսիի Սուրթ Թովմաս եկեղեցում տեղի ունեցավ հանդիպում Վահագն Դադրյանի հետ, հայոց ցեղասպանության ուսումնասիրությունների եւ բազմաթիվ աշխատությունների հեղինակ, լայն ճանաչում ունեցող միջազգային ասպարեզում։ Հանդիպումը կազմակերպված էր Զորյան ինստիտուտի կողմից մի շարք հայկական միությունների աջակցությամբ, հայ բարեգործական ընդհանուր միության, կարս հայրենակցական, Նյու Ջերսիի հայտան, Կոստանդինապոլ հայ օգնության միության, Էսսայան կենտրոնականի, համազգայինի, Վարդանանց ասպետների, դպրևանքի, Սուրբ Թովմաս եկեղեցվո և Թեքեյան մշակութային միության, որի ատենապետ Հակոբ Վարդևարյանի բացման խոսքով սկսվեց հանդիպումը։ Եվ շատ սիրելի ներկաներ, հբարդութենե անդին, առանձնաշնորում կնկատեմ այս պահուն ներկայացնելու մեր ժամանակներու հայոց իրավունքներու մեծ պաշտպանյալին և հայկական ցեղասպանության իրողությունը աշխարհով մեկ բարձրագույն մակարդակի վրա ներկայացնող հայ իրավ գիտնականին պրոֆեսոր Վահագն Դադրյանին։ Այնուհետև Հակոբ Վարդևարյանը հանգամանալիորեն անդրադարձավ հայ պատմաբանի ստեղծագործական կենսագրությանը, նշելով նրա մեծագույն ավանդը հայոց ցեղասպանության ուսումնասիրության գործում որպես առաջին և ամենախորաթափանց աշխատությունների հեղինակ։ Անդրադառնալով Դադրյանի կենսագրությանը, նա նշեց, որ վերջինս իր առաջին կրթությունը ստացել է Գերմանիայում որպես ինժեներ, այնուհետև հիմնովին փոխելով մասնագիտությունը պատմաբանի կրթությունը ստացել է Վիեննայում, այնուհետև Ցյուրիխում ստացել է միջազգային իրավաբանության կրթությունը, իսկ իր դոկտորականը պաշտպանել է Չիկագոյի համալսարանում։ Նա երկար տարիներ դասախոսություններ է տվել աշխարհի տարբեր համալսարաններում և միջազգային ատյաններում 4 լեզուներով՝ գերմաներեն, ֆրանսերեն, անգլերեն և թուրքերեն։ Հեղինակ է հարյուրավոր հոդվածների և լայնածավալ փաստավավերագրական գրքերի։ Այսօր նրա աշխատությունները դարձել են աղբյուրներ նորանոր գրքերի, և ամենակարևորը, որ դրանք հրատարակված են թուրքերեն լեզվով, ուսումնասիրվում և ընթերցվում են թուրք պատմաբանների, թուրքական համալսարանականների կողմից։ Ինչու ես ասկան զբաղիմ հայկական ցեղասպանությամբ, եվ որ ֆրանսերֆելի 40 օրերը գարտացի, և բալակյան սուբազանի քիրկը, և հոն գարտացի այդ ահավոր վայրակությունները, սի ես ինչ կոզունի մաթեմատիկի հետ, սկսա հետաքրքրի հայկական ցեղասպանությամբ, և հիմա մեկ փաստադրություն ունիմ, որ ինչու լարված եմ և ամբողջ կյանքս նվիրած եմ հայկական ցեղասպան ուսումնասիրության։ Մեծ հարգանք ունիմ մեր անտաղ նահատակներուն։ Նահատակները կացին իրենց հիշատակը անտարան պետք է մնա, և իմ միակ նպատակս իմ այս կովզիրուս բոլոր հետարակության մեջ հայ նահատակներու հիշատակը հավերժացնել է, որպեսզի չմոռնանք, իրավունք չունինք մոռնալու մեր նվիրական հայ նահատակներու հիշատակը։ Շնորհակալություն։ Դասախոսության վերջում ներկաները առիթ ունեցան զրուցելու պրոֆեսորի հետ ձեռք բերելու հեղինակի մակագրությունը իր գրքերի վրա։ Պարոն Դադրյան, նախ շնորհակալություն, շնորհակալություն, որ դուք կաք, շնորհակալություն, որ դուք այսքան հսկայածավալ գործ կնեք։ Մենք կխոնարհենք Վահագն Դադրյանի առջև, որ մեր հարցը այսքան լայնածավալ և այսքան խորապես և այսքան գրագետ կդարձնե։ 97 տարի է անցել, մենք տակավին չենք գնար հասնել մեր ցեղասպանության ճանաչմանը, ձեր կարծիքով որտեղ է մեր բացթողումը, ինչը պակաս կնենք, ինչն է որ պատճառը, որ չենք գնար հասնել հայոց ցեղասպանության ճանաչմանը։ Այդուր մեկ ես մեկ պատասխան ունիմ, եմ միշտ շեշտեմ, անգլերեն փարգա power, թուրքերը որքան որ զորանք power ունին, մենք շարունակեն ուրանալ, ոչ իրմը ընդունիլը գախված է ոժակոզին գացությանեն, եթե ոժակոզը պրնված է թադի գեն տարգվի և պաստերը գան գխոստվանի, պաս եվ որ հաչողած է խուսապիլ թադագան հետաբնդում է, ուրանալը շատ գություրանա,
Եթե Թուրքիա բարձվեցավ 1918-ին, ինչպես դասախոսության մեջ, նախքան Մուստավա Քեմալի Երևան ելալը 1919-ին ամռան, այդ 9 ամսվա մեջ Թուրքերը ամեն ինչ կխոսության էին, սին ինչ ոչիր կոզեցինք, բայց եթե Մուստավա Քեմալ Երևան եկավ և սկսավ ասպարեզ գարտալ, որ ասիկա ամբողջ հերուրանք է, մենք ադանք բոջուր չենք կորզած, թուրք ժողովուրդը միտքը փոխեց և սկսավ ուրանալ։ Պարոն Դադրյան, իսկ որտեղ է հայերու թերացումը, գուցե մենք հալ ինչ-որ բան պակասրած են, օրինակ երբեմն ես կմտածեմ, որ գուցե պատճառներ են մեկն այն է, որ Սովետ Միության տարիներին Հայաստանը ձայն չուներ այս հարցը բարձրացնելու, և երբ որ պետականորեն, երբ որ երկիրը այս խոսքը ձայնը չէր բարձրացնել, որքան էլ որ սփյուռքը կճանար, բայց կրնակ չուներ զորավոր։ Հայերու դգարությունն է, որ գխաչալրեք, որ թուրքեր ուրացումը, եթե մենք հզոր բեզություն ունենայինք և թուրքերուն ասպարեզ գարտայինք, ուրեմ իրենց սպարնայինք և թուրքերը դգարը լային, հավանապար բիդյունթուր է ինչպսոր եղավ, բադրազում են Պարոն Դադրյան, այսօր ինչ երիտասարդ պատմապաններ կան, որ դուք կհետևեք և կտեսնակ հայ պատմապաններ և նաև ոչ հայ պատմապաններ, որոնք կշարունակեն այս գործը, կհետապնդեն նորեն հայոց ցեղասպանության հարցը։ Հայաստանի մեջ կան երիտասարդներ, բայց ամենամեծ արգելքը, որ շատ էր չեն ենթադրվում իրավիճակ, որովհետև հայկական ցեղասպանություն ուսումնասիրելու համար լեզվական հմտություն պետք է, Օսմաներեն վավերակիներ պետք է գարտալ, այդոր համար Օսմաներեն պետք է գիտնալ, թուրքերեն պետք է գիտնալ, և չիգան ադակպաներ, հետո ասպարես չիգա, հայ երդուսատ Կարյանքան փորձեցի մշակել հայ երդուսատ ուսալաներ, կսենգոր որ լավ մասակետ է, ինչպես կորզ պիտի գտնամ, աս մտահոգությունը գա, որ ասպարես պիտի գրնան կորզել, այդոր համար շատերը Հսկուսին երանտը վերջը գպոխան գոր, ասին զողոթյուն պետք է, մեկը որ գուզե մասնակի դանալ, պետք է զողոթյուն ստանցնե և շատ չմ դահոգվի կորս կտնելու խնդիրով։ Այնպես, որ դուք մեզ համար մասունք եք, որպես պատմական, պատմաբան։ Պարոն Դադրյան, իսկ ինչ կկարծեք, ձեր կարծիքով, վերջը վերջը Թուրքիան կընդունի, ասիկա։ Եվ որ Թուրքիա դգարանա և կաղաքացեղյան ներքին բադերազմնլա իրար ուդեն և գամ ուրիշ բարակամը գա, եթե հայերը, հայերը ավելի Հայաստանի գարավարդյունը, պաշտնապես հայդարարե, որ մենք հադությում է գհրաժարինք, միայն Թուրքիատո ներողություն խնդրե գպավե։ Այդ պարակային մեծ հավանական Պարոն Դադրյան, իսկ ինչ կարծիք ունեք այն մասին, որ այս օրինակի համար հայ-թուրքական արձանագրություններ և այլն և հայ-թուրքական հարաբերությունների, այսպես ասած բարեկամական ճանապարհով երթալը, որքանով անիկա կրնա օգնել կամ ավելի կանխարգելել հայոց ցեղասպանության ճանաչմանը։ Հատվորաբար մեկ պարմ ունիմ, թուրքերեն պարմը, թուրքերեն գիտեք, զևզեգություն, զևզեգություն կնշանակե Անտեղի շատախոսություն։ Շատախոսություն և թետև սոլիգություն, լուրջ չէ, ասկա թրկական խորոմանգություն մնե, հայերը զուղագը թրնել և կաղակավար պարի խոսկերով հայերը կնացնել և հրաժարեցնել իրենց պատերեն, ասկա պան է, խաղագը խաղանգոր մեզ հետ։ Պարոն Դադրյան, ինչ կուզենայիք օրինակի համար մեր երիտասարդությանը ասել, հայ երիտասարդությանը ասել։ Հասկնալ և քնահատել հայ ժողովրդի դարաբանքը, նվիրվածության սկացում ունենալ և զողության պատրաստել, զոհապերություն ունել, զոհապերության, այսինքն օգտագարել հայության և միայն չդարվել անձնական շահերով, ասկի նվիրում պետք է։ Նվիրում, կնահատել, հարկել և բաշտել հայ ժողովուրդը և հայ ժողովրդի դարաբանքը։
Պարոն Դադրյան, նորեն շնորհակալություն։ Եվ ամենեն կարևորը, ձեզ ծերանալ չի կա, ձեզ հոգնել չի կա։ Դուք ինչպես որ առել եք ձեր վրա այս հայ ու լուծը, պետք է տանեք, տանեք ու տանեք եւ փոխանցեք մեր հայ սերունդներուն։ Շնորհակալություն եւ իմ ամենա ջերմ ջերմ մաղթանքները եւ խոնարհումը ձեզ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։